Տնակարություն գորին, հաջորդ համարը պատկերացեք այսպիսի իրավիճակ։ Ինչ որ մեկը ձների մեջ սառում է եւ մնում է 100 տարի, հետո 100 տարի հետո իրան գտնում են եւ հալեսնում են։ Դիմավորեք գտնող Վաչե եւ հալող Արման։ Արի, արի, եղբա ջան, ես ինչ եղե։ Ապեր քեզ, ես ինչ երես, որտեղ էր այ ախպեր ջան։ Ինչ եղե։ Դու պետք է ասես, դու ասա ինչ ա եղել, քեզ ձների մեջից եմ գտել, եղբայր ջան։ Սուրջ ես ասում։ Հա, սառուցի մեջից 3 մետրանոց։ Արա ախպեր, լավ հիշեցի ինչ ա եղել, ընկեր։ Դուրս եկի բնական կարիքներս հոգա, ընկեր։ Ես սարից ինձ ձունը ինձ հոգած վրես, ընկեր։ Ինձ սարը մնացել եմ ախպեր։ Ինչ ասում։ Դե երկար եմ տենաս մնացել սառուցի մեջ։ Որտի՞ն է հիմա։ Ոնց որդիվն է, 2114, որդիվը պետք լինի։ Ոս լուրջ ես ասում ընկեր։ Հա։ 2114։ Ինչի դու երբ ես սառը։ 2014-ին ընկեր։ Ոնց թե 100 տարի առաջ էր բնական կարիքները թողում։ Ախպեր, այսօր ես ինչ ասում։ Որը ինչ ասում, 100 տարի ձների մեջ։ Որը տարի, բայց ես հիմա ինչ անեմ ընկեր։ Նախ ցե պետք հաշի։ Այո, ախպեր։ Երկրորդն էլ ուրախացի ապեր, այս նայ ավելի լավ ժամանակներում ես հայտնվել, իհարկե։ Բայց հիմա մենք որտեղ ենք։ Հիմա մենք Երևանից 50 կիլոմետր հեռավորության վրա ենք։ Ինչեր կարան գնանք Երևան։ Ինչի՞ շուտ առևտուր ունես անելու։ Չէ, դա շկապ ունի։ Ոնց ինչ կապ ունի։ Ապեր, ես լսում եմ, ախր դու սառած ես եղել, չես իմացել։ Ուրեմն նայ, 2087 թվականին Երևան Սիթիները այնքան են շատանում, որ ամբողջ Երևանը դառնում է մեծ Երևան Սիթի։ Քանի բան հարցնեմ, ես 100 տարի անցել է հետաքրքիր է, ինքը օրինակ 2018 թվականին ով է դառել նախագահ։ 2018 թվականին սպասի հիշեմ, անցել ենք է դպրոցում, սպասում եմ։ Ասա։ Ապեր, հա, բանը, Ծառուկյանը։ Լուրջ ես ասում ես։ Այո, Միրան Ծառուկյանը։ Դե, ոչ, հա, էլի։ Էնքան սիրվեց սերիալներով, որ դարձավ Բա հիմա ով է նախագահ։ Հիմա ապեր ոչ չգիտես, Միստր Հայաստանը։ Միստր Հայաստանը ով է։ Facebook-ի էջը ապեր։ Հիմա լայքով է, չէ՞, նախագահ հիմա լայքով են ընտրում ապեր։ Ամենաշատ լայքերը ինտերնետ ստատուսները թողում, մեռնում ենք սաղս։ Ինչքան բանա փոխվել։ Հա, ապեր շատ բա, 100 տարի ապեր։ Բան հարցնում եմ։ Ասա։ Ինչ արձանը, ինգրես, ինչ կայնած էստեղ 5 րոպեվա մեջ 3 անգամ շորերը փոխած այդ արձանը։ Հա, ո՞նց։ Նազենի Հովանեսյանի արձանն է։ Շուշուտ շորերը փոխումա, որ չհոգնածնի։ Հա, էլի, հա։ Բայց ես ոտ ես ինչ արձանը, ուղղակի ոտ է։ Մեծ ոտ է։ Ես գիտես ինչ շուխուր էր արել։ Եվա Ռիվասի ոտն է, բրա ջան։ Ես ինչ շուխուր էր ելել սրա պատճառով։ Կիսաբաց լուսամուտների հրաչի արձանն է, մեծ արձանը։ Ոնց։ Աշխարում ամենամեծ արձանն է հիմա, հրաչի արձանը։ Գիտի ամենամեծ արձանը Իրանը։ Ոնց թե, դու չես իմացել։ Ախր Օբամային ու Պուտինին ինքը բարիշացրեց իր հաղորդման ժամանակ։ Չես խոսում։ Երրորդ համաշխարհային կանխած տղա է հրաճը։ Օբաման էտենց էլ ասեց հաղորդման ժամանակ. Stop baby, ասեմ։ Ահա։ Ոբեր այդ է հիմա։ Բարև ձեզ տղաներ, բարև ձեզ։ Բարև, ես էսով եմ։ Դուք գիտեք, որ կա ուրիշ կյան։ Ավելի բարի է ձեզ։ Ասում ենք վերջ կյանք հինան գույն, մեր խոսքերով ուրախ ու տակ, ապրենք խաղաղ այս երկնքի տակ։ Վերցրեք այս ավետարանը։ Արա ախպեր ֆրա գնաստից, էլի գնաստից, արա զզվսին էս Ավետ Բարսեղանի վկաները։ Գնատորը։ Յանց ավետարանը։ Հա։ Ինչ ոքը շուտ։ Ապեր, հա, շատ բանա փոխվե, հա։ Ինչ մտ բան հարցնեմ, էլի շատ եմ ուզում իմանամ։ Արամեն Պետրից հետո ով գնաց Եվրատեսիլ։ Ապեր, Արամեն Պետրից հետո հենց էլի Արամեն Պետրին է գնաց, ապեր։ Ինքը հա շատ նեղվեց, որ այդ թրաշով աղջիկը կրեց ու սերը փոխեց, ոբշի թրաշ պահեց ու նորից գնաց Եվրատեսիլ։ Լուրջ, բայց ինչ եղավ ընդ։ Ապեր, կարևա, ապեր, ինչ պետք է լինի։ Դե տարի մոդան փոխվել էր էլի։
Այդ տարի կգրեն, այդ տարի ով կգրեն։ Եթե հա հիշեցի, մի հատ կարտած պուդզել ապեր։ Հա, կարտած պուդզել կրեց մեն։ Հետո օպե հետոնես բաներ արեց այդ Արամը, ել չեմ ուզում ասեմ։ Ծավը տանում է բան ասեմ, էլի։ Ասա։ 100 տարի աղջիկներս չեն տեսել, էլի։ Կարող ենք իշխտս գցնել կամ Ապր հա լավ հյուրասիրեմ ծավը տանեմ հեսա այս դեղը խմի Չէ դեղ պետք չի ծավը տանեմ Չէ հենց էսի աղջիկն է Գուրջուս Հա քիզ վերանը դա աղջիկանը Ոխ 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 ջոնըրո Ջե ոխ ջոգի Որոգերեսիշ դեղը Հա վեց բայտա իմա Ինչա դես բա դեղի անունն ես ուզում հա բանը լրփամիցին Էլի կա անգեր մի հատ էլ էլի կզարտա։ Ապեր պտի, հա մի հատ էլ պտի մնացած լինի, էս աղբերս։ Ոխ, ոխ, մի հատ էլ, ոխ, ոխ, երեկեր ես ինչ չէ ծավը տանը։ Արա գալուբոյի տաբլետկեն եմ տվե, բրաջան, կներես։ Գժվել ես։ Բայց շատ եմ ինեղի, մեկա քո ծանոթները չկան ոչ մեկ։ Ապեր բանը։ Չբենչվեք զբաղվում ենք, այստեղ տաբլետ կենք խմում։ Դե, ապեր ինչ ես ուզում անենք։ Գիտես ինչ կարանք անենք։ Այսօր կակրաս Էրեբունի Երևանի 3087 ամյակն է։ Կարան գնանք հրաապարակ, ընտիր համերգա հրաապարակում։ Լուրջ, ովքեր են երկում։ Ապեր դե ոնց էլ միշտ էլի Թաթայի ծորնա, բաննա, Արսեն Սաֆարյանի ծորնա, մեկ է Ռուբեն Մաթևոսյանը։ Համերգային գեր, շատ։ Պրոստը մենք ճանապարհին կանանք բանկ մտնենք ընկեր։ Ես այն ժամանակով 5000 դոլար դրել եմ բանկ, հիմա պատկերացնում ես իշտոկոսները։ Ինչ ասում, հլը լուրջ ես ասում, սպասի զանգեմ բանկ, հլը հարցնեմ քո հաշվի, ոնց ում հաշվի։ Ենոքյան Գևոր։ Բարև ձեզ։ Ենոքյան Գևորի հաշվին մի հատ կասեք, ինչքան փող կա բանկում։ Ինչքան լուրջ եք ասում։ Լուրջ եք ասում։ Լավ, մերսի, մերսի։ Ընկեր, ի՞նչ է։ Ապեր ուրեմն քո հաշվին մինուս 5 միլիարդ դրամ ապեր։ Ոնց, ո՞նց կրտես բան լինի։ 5 միլիարդ պետությանը պարտքես դու բրատ։ Ինչ պարտք ընկեր։ Ապեր ուրեմն նա ի՞նչ ասում, ասում է 100 տարի առաջ մի հատ 5000 նոց գայի ակտ է եկել, չես մուծե, միլիարդա պատկվել է, ժողում ես։ Ապեր։ Ինչ չի գրտես բան լինիս, նամակ չի եկել ինձ։ Ասում է եկել ենք, գրել ենք սառուցին, դու ես ստորագրել ես։ Դու դիցս ոչ կմնա։ Հա, դե դու սառած ես, չէ՞։ Դու դիցս պարկերվես ինձ ինչ պետք է անես։ Մենք հիմա պետության այդ խաղ չենք անում, ապեր, հա։ Դիցս ոչ կմնա, ախպեր։ Դե ախպեր ջան, ես գնացի բրա ջան, կներես ես վրազեմ, պիտի գնամ։ Ապեր ես ճիշտ ասած բան եմ, ապեր մեա կուլպայի վերջին ներկայացումն է այսօր, պետք է հետամ ձև չունեմ, ախպեր ես, գնացի ապեր։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Տարեմուտի անակնկալները Fastnet-ում շարունակվում են նաև միջազգային հեռախոսակապի բաժանորդների համար։ Խոսեք ԱՄՆ և Ֆրանսիա ձեր մտերիմների հետ ընդամենը 3 դրամով նախկին 5-ի փոխարեն։ Համոզելու համար զանգարեք 54-73-20 կամ ձեր շրջակա խանութներից գնեք Fastnet և Rustel միջազգային հեռախոսակապի քարտեր։ Fastnet կապի լավագույն ուղի։ Շնորհակալություն մեր գործընկերոջ։